Երբեմն մենք ստանում ենք զանգեր, հարցեր, թե մինչև երբ այս գումարով կստանանք, կարող է պատահի ինչ-որ մի ամսաթվից այս չափերը նվազեն, այս չափերը փոխվել կարող են, ինչպես մինչ այժմ եղել է, որովհետև օրենսդրությամբ նախատեսված է թե հիմնական կենսաթոշակի չափի ավելացում, թե նվազագույնի ավելացում, թե աշխատանքային կամ զինվորական ծառայության ստաժի մեկ տարվա արժեքի ավելացում։ Այ տեսեք, ես օգտագործեցի ավելացում, որովհետև օրենսդրորեն կա սահմանափակում սահմանված չափը նվազեցնելու համար։ Այսինքն, եթե այսօր մենք սահմանել ենք հիմնական կենսաթոշակը 34 հազար դրամ, հաջորդ փոփոխությամբ կարող է 34-ը փոխվել դեպի վերև, ավելանալու ուղղությամբ։ Չի կարող երբևէ նվազել։ Սա նշանակում է կենսաթոշակի չափերի ապագա փոփոխությունները, եթե լինեն, օրենսդրության շրջանակներում դրանք կարող են լինել միայն ավելացման ուղղությամբ։ Նվազել կենսաթոշակի չափերը չեն կարող։